Վայոց ձորը Հայաստանի ամենափոքր մարզն է։ Նախկինում արդյունաբերական էր համարվում, իսկ հիմա ավելի շատ գյուղատնտեսությունն ու տուրիզմն է բնակչության հիմնական զբաղմունքը։ Գործազրկության մակարդակը Վայոց ձորում բավականին բարձր է։ Վերջին տարիներին մեծ է արտագաղթի ցուցանիշը։ Ամենափոքր մարզը ամենամեծ արտագաղթով։ Մարզպետ Հարություն Սարգսյանը, սակայն, լավատես է։ Պետք է աշխատենք, ստեղծենք ու ապրենք։ Դրսում էլ հիմա կյանքը հեշտ չէ, ասում է։ Այդ մի քանի տարիների ընթացքում արտագաղթը եղել է բոլոր տեղերը, ինչպես բոլոր տեղերը, այդ թվում նաև մեր մարզում, բայց բան, գիտեք, այդքան բան ես չէի մտածում, որ այդքան շատ, հա, մենք հետերադարձողներ էլ ունենք շատ, իրոք, և դժվար է դրսում վաստակելը, դա բան դրսում էլ այդքան հեշտ չի վաստակելը, դրա համար մենք նաև բան հետերադարձողներ ունենք։ Տուրիզմի զբացի, մենք բան գյուղատնտեսությունն ենք, խաղագործումն ենք, գինի արտադրությունն ենք, հանքային ջրերի արտադրություն ունենք, դուք ինչպես գիտեք, արտադրություն ունենք արդեն հանքարտադրությունը, հա, բան 1300 աշխատատեղ է բացվելու, այո, այո, բան դրանք բան աշխատատեղեր են մեր համար, մեծ գումարներ են մեր բյուջեներ մտքին, և բան ես կարծում եմ մեր մարզը բան խնդիրներ չի ունենա աշխատատեղերի հետ կապ, հնու է աշխատել, ապրել և ստեղծել և շարնակել կյանքը, բան ապագայի համար նայել, ուղակի խաղաղություն պետք է ցանկանանք։ Մարզպետը հատուկ ոգևորությամբ խոսեց ամուսարի հանքարդյունաբերական ծրագրի մասին, որը դառնալու է արտագաղթից տունդարձի հիմնական առիթը։ Մեծ թվով աշխատատեղեր կստեղծվեն և երկարաժամկետ զբաղվածությունն ու բարեկեցությունը կապահովի տարածքում, ասաց մարզպետը։ Արտագաղթի հոսքի նվազման և հակառակը բնակիչների վերադարձի մասին խոսեց նաև Լիդիան Արմենիա ընկերության ղեկավար Հայկ Ալոյանը, պատմելով իրենց ընկերության պլանների մասին։ Լիդիան Արմենիա ընկերությունը գործում է 2006 թվականից, մինչ այսօր մենք ներդրել ենք 85 միլիոն դոլար երկրաբանահետախուզական աշխատանքներում, շինարարության կապիտալ ծախսերը կկազմեն 370 միլիոն դոլար, շինարարությունը կտևի 2 տարի։ Մենք շինարարության մեկնարկը տվել ենք այս տարվա օգոստոս ամսին և նախատեսում ենք ավարտել 2018 թվականին։ Շինարարության ընթացքում մենք ունենանք 1300 նոր աշխատատեղ և հանքի շահագործման ընթացքում 700 աշխատատեղ։ Տարբեր հաշվարկներով ամեն ուղակի աշխատատեղին մենք ունենանք 3-5 անուղակի աշխատատեղ, որոնք հիմնականում դա մատակարարումն է և ծառայության ոլորտները։ Հիմնական մեր աշխատաուժը լինելու է Վայոց ձորից, մեր շրջակա համայնքներից։ Ցույց տամ համայնքները, սա Գնդեվաս համայնքն է, սա Սարավան համայնքն է, Գորհայք համայնքը գտնվում է շատ ավելի Սյունիքի մարզում հեռու և Ջերմուկը գտնվում է 15 կիլոմետր հեռավորության վրա հանքավայրից։ Սա խոշորագույն միջազգային ներդրում է հիմնական մասնաբաժինը ամերիկյան կապիտալ։ Չափանիշները, որով նրանք աշխատում են, համապատասխանում են միջազգային ամենաբարձր պահանջներին և վերահսկողությունն էլ խիստ է։ Հիմնական բաժնետերերն են հանդիսանում օրայն ընկերությունը և Resource Capital Fund Միացյալ Նահանգներից, նաև Համաշխարհային բանկի, Միջազգային ֆինանսական կորպորացիան և Վերակառուցման, Զարգացման Եվրոպական բանկը։ Իրականացնում ենք բոլոր մեր գործողությունները համապատասխան բարձր իրենց չափանիշների, միջազգային չափանիշների, ի նկատի ունեմ հիմնականում և բնապահպանական և սոցիալական չափանիշներ։ Հիմնական բաժնետերերը, ՄՖԿ-ն և ՎԶԲ-ը իրականացնում են աուդիտ, այսինքն գալիս են, հանդիպում են շրջակա համայնքների հետ, հանդիպում են բնակիչների հետ և դեռ բացասական կարծիք չենք ունեցել։ Ինտերվյուները հիմնականում իրականացնում են առանց ընկերության ներկայացուցիչի և… Ձեր ներդրողները ձեզ հետևում են։ Մեր ներդրողները ոչ միայն ֆինանսականն է իրենց հետաքրքրում, բայց իրենց ռեպուտացիոն հարցը առաջնային է իրենց համար, այդ իսկ պատճառով իրենք այո հետևում են նաև մեզ։ Ձեզ հետևում է հանրությունը, ձեզ հետևում է պետությունը, ձեզ հետևում են ձեր գործընկերները։ Այս դժվար չէ այդ երակող ճնշման տակ աշխատել և… Այն օրվանից է, որ մենք հայտնաբերել ենք ամուրսարը, մենք չենք կարող պատկերացնել, որ ինքը այս սենց մեծ կարևոր նշանակություն կունենա Հայաստանի Հանրապետության համար և բնականաբար այս ծրագրին հետևում է հանրությանը, կառավարությունը, մեր հարևան երկրները,
Մենք միայն ուրախ ենք, որ կարողացել ենք ստեղծել նման ծրագիր, որը դրական ազդեցություն կունենա, տնտեսական ամենակարևոր ազդեցություն կունենա մեր երկրի համար։ Բախտիկը մահաճույքով այս սարը կոչվել է ամուլ, այսինքն ամբերի, ամպտուղ, իսկ բարիկը պարզվում է պահել իր ընդերքում, այն էլ ոսկու ձևով, որի արդյունահանումը պետք է տնտեսական առաջընթաց ապահովի ոչ միայն երկրի ընդհանուր ցուցանիշներում և պետական գանձարանում, տարեկան 50-ից 60 միլիոն դոլարի հարկերի մուտքերով, այլ նաև հանքի հարևանությամբ ապրող բնակչությունը խոստանում են, որ կյանքում ու կենցաղում լուրջ առաջընթաց կունենան, քանի որ իրենցն է և իրենց կողքին է ամուլ, բայց ոսկեբեր այս սարը։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայն, Ամուսար, Երևան։